Ամսից Գարնանից Հայաստանում թափուր է հայ-ռուսական համատեղ զորախմբի ղեկավարի պաշտոնը։ Իսկ դա անկյունակարային պաշտոն էր, այդ պաշտոնում գտնվող զինվորականն էր, որ նաև կապ ուներ ռուս խաղապահների հետ Արցախի Հանրապետության տարածքում։ Այդ պաշտոնը շատ կարևոր էր Հայաստանում տեղակայված նույնիսկ ռուսական զորախմբի կառավարման աշխատանքներում, շատ ավելի փակագծեր չեմ բացում, բայց մայիս ամսից Հայաստանում այդ կարևոր պաշտոնը թափուր է, դա միայն մտածված քանդող մարդը կարող է նման անկյունակարային երկու պաշտոնների չնշանակել պաշտոնապես որևէ մեկին։ Շարունակեմ, բազմաթիվ այլ զինվորական բարձրագույն կարևորագույն պաշտոններ ամիսներով արդեն հոգնել ենք բարձրաձայնել, թափուր է, դա ոչ թե անկարողություն է, ոչ թե համապատասխան կադր ունենալ չունենալու հարց է, այլ հետևողական գործողությունները Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրն է։ Պարոն Մանուկյան, քիչ առաջ Արմեն Խաչատրյանը հայտարարեց, որ գնում ենք Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորման, սակայն երեկ Նիկոլ Փաշինյանը հակառակ էսպես ասաց մեսիջներն էր ընդգծում։ Արդյոք հնարավոր է հիմա կարգավորման գնալ Ռուսաստան երկրում։ Գիտեք, իրականում բազմաթիվ խնդիրներ կան, բազմաթիվ հարցադրումներ կան ռուսական կողմին, քաղաքական ղեկավարությանը, դիվանագիտական ղեկավարությանը, ռազմական ղեկավարությանը, բայց այդ հարցերը լուծվում են խոսակցությամբ։ Բառացիորեն այսօր ես որպես ազգային ժողովի պատգամավոր, որպես ՀԱՊ խորհրդարանական վերաժողովի հայկական կողմի անդամ, չէր բացառում, որ Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում մասնակցել ՀԱՊ խորհրդարանական վերաժողովի աշխատանքներին, բայց ազգային ժողովի ղեկավարության որոշմամբ Հայաստանը չի մասնակցել այդ վերաժողովի։ Իսկ նման հարթակներում երկխոսությամբ է, փաստարկներ ներկայացնելով է հարցը լուծվում, և ոչ թե մանկապարտեզի երեխայի պես խռով պահելով, ամիսներ շարունակ քենքշելով, խռով պահելով, ներքին տրամադրություններ գեներացնելով հարցերը լուծվում։